բերել եմ ձեզ այսքան մեծ unboxing։ Գնացինք բացելու։ Ինչքան շատ բան կա։ Առաջինը, որ ես տեսնում եմ, սկոճեր են, շատ բարակ, փառը տեսակի սկոճեր են։ Եկ։ Ասելու։ Նայեք, մի քիչ սենց վառվում է, սենց, ու կարծում ես, ու նկարում ես։ Այսօր ցույց կտամ էս ինչը։ Ուրեմն դուք հաստատ էսի տեսել եք։ Ու մենք սրանից ստանալու ենք էդին։ Կկպցնեմ սիկերը, չգտա ուղղակի սենց լրիվ պրոստը սպիտակ բանով, առանց սենց դարակների, դրա համար սենց պատվիրեցի, բայց ոչինչ, ես դարակների մեջ էլ կդնեմ, որը որ ավելանա արդեն հետ։ Այ ինձ թվում է էսի մոմ է։ Ինչ упаковка է արած։ Հա, մի հատ ստեղ, ինչ սիրուն է։ Այ սիա, մամա ալը հոտը քաշի։ Սիկերները սա։ Մի հատ ստեղ։ Ստեղ մի հատ։ Ես գիտեմ էս ինչը։ Հավանաբար իրանց սենց տուփերով է կպահեմ։ Ու արդեն начни со мной новую книгу վերսիաները ահա որ դժվար կլինի նկարել։ Բայց ստեղ։ Սենց, որ իսկի տեքստի ձևով է։ Դե այս բազովի գրիչներն են, որոնք ես օգտագործում եմ անոտիրովանի ժամանակ։ Եթե ճիշտ եմ հիշում ես, եթե էդ ա, պետքա որ խառը, ինչը սիրուն են արել։ Խառը լիքը, խառը խշտիկ բաներ լինի։ Սենց ստիկերներ ա։ Ամեն մեկից երկու հատ, ինչ հաճելի է, որ մարդիկ ֆայմ ունեն այս կյանքում։ Սա ստիկերներ են, սենց թղթեր կան, որոնք ես տպում եմ նաև։ Այստեղ, այս սենց որ տեքստով ա լինում, հետո իրենք շատ սիրուն են նայվում։